Վերադարձանք տաղավար շարունակվում է առավոտ լուսոն սիրելի հեռուստադիտողներ, մենք հաճախ խոսում ենք մեր ավանդական խոհանոցից, մշակույթից, մեր Հայաստանն ենք բացահայտում ձեզ համար, բայց նաև ժամանակն է ճամփորդությունը սկսել աշխարհով մեկ, եւ այս անգամ ունենք հիանալի հնարավորություն բացահայտելու չինական մշակույթը, քանի որ շատերդ գիտեք, այնտեղ նոր տարին սովորական օրացույցային մեզ նման չէ, որ նշվում է, հենց դեկտեմբերի 31-ին եւ այս տարի հենց այսօր է նոր տարին Չինաստան ու մենք կիմանանք, թե մարդիկ ինչպես են նախապատրաստվում, ինչպես են տոնում, ինչ ավանդույթներ կան, որ մինչ օրս պահպանվել են Չինաստանում։ Եվ այո, ներկայացնենք հյուրերին ու սկսենք մանրամասն արդեն մեր հարց ու պատասխանը։ Մեր տաղավարում են Լի Սինվեյը, Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի Ժողովրդական Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան եւ Յան Յին, Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի Ժողովրդական Հանրապետության դեսպանի կինը, սիրելի հեռուստադիտողներ։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնելու եւ գանք սկզբից ինչ դեր ու նշանակություն ունի չինական նոր տարին չինական մշակույթում։ 今天呢是中国的新年，也就是我 Այսօր 们 չինական 说的 նոր 春 տարին է 节。 եւ 所以 մենք 在这里 կոչում 呢， ենք 我 դա 让 Կարնան 的 տոն 朋友新年快 եւ 乐。 ցանկանում ենք բոլորին շնորհավորել այդ 我 արդիվ 想呢，就是对美好事物的向往是 եւ 人类的 բոլորի 共同 համար 的 նոր 希 տարին 望。 շատ 那么 ուրախ 节 տարի 日 է 呢，都是我们喜 եւ 欢的。 բոլորի 各个 ցտումը 国 դեպի 家 գեղեցիկն ամենօր 新 նույնն է 年都是 եւ 最重要 բոլորը 的节日 իհարկե 之一。 սիրում են նոր տարին 人们为 եւ 什么 նոր 喜 տարին 欢 ամենակարևոր 过节呢？ տոներից է 因为过节可以不 աշխարհում 上班。 Ինչ են բոլորը Ու սիրում նոր տարին, կոնդո, որովհետև կրիեվը ջալի են, նոր տարվա թանջի, ընթացքում մարդիկ չեն շանցով աշխատում, մեջը, արձակուրդ է եւ կարելի է վայելել ցինամի այդ օրերը խաղություն, ընտանիքի սոյ անդամների տագատոց հետ շփոթ, միասին նոմեր հավաքվել են, ես իջա։ եւ վայելել համեղ 那么 ուտեստներ։ 我们说中国的春节呢历史 Եվ 很悠久了。 Գարնան 那么 տոնը 像 ունի 亚美尼 շատ 亚的 երկար 很多节 տարիների 日一样， պատմություն եւ գիտեմ, որ Հայաստանում էլ կան շատ ավանդական տոներ, որոնք պատմությունը շատ երկար տարիներ ունի։ 我们中国的春节呢，恰好是春天来临的时候。 Գարնան տոնը բոլոր վայրերում նշվում է Չինաստանում եւ ոչ միայն Չինաստանում, այլ նաեւ այն երկրներում, որտեղ որ կա չինական մշակույթի ազդեցությունը 春节呢有很多的习俗。 եւ շատ ավանդույթներ կան Գարնան տոնի հետ կապված եւ քանի որ Չինաստանը շատ մեծ է եւ 9.6 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք է զբաղեցնում եւ ապրում է 1.4 միլիարդ մարդ եւ տարբեր տեղերում ավանդույթները, սովորույթները շատ տարբեր են բայց ամենակարևորը այն է որ բոլորս ձգտում ենք դեպի հաջող կյանք եւ հույս ունենք որ նոր հաջողություններ ձեռք կբերենք նոր տարում 中国的这个各地的风俗虽然不太一样， Չնայած որ տարբեր տեղերում ավանդույթները, սովորույթները տարբերվում են հատկապես ուտելիքների առումով, 有一些共同的习俗。 բայց ամեն դեպքում ընդհանուր ավանդույթներ իհարկե կան 春节我们都要 եւ օրինակի համար կարող եմ բերել ֆու հիերոգլիֆը, որը որ նշանակում է երջանկություն եւ ամենակարևոր բարեմաղթանքներից է նոր տարվա ինչպես նաեւ բարեմաղթանքներով գարնանային զույգ ժապավենները, որոնց վրա գրված են նոր տարվա բարեմաղթանքներ, դա փակցում եք մուտքի դռան երկու կողմում, իսկ այս ֆու հիերոգլիֆը մեջտեղում, դռան մեջտեղում 这是每家每户都要做 Եվ 的。 դա ամենակարևոր ավանդույթներից է, որ ամենուր կա 所以呢，我觉得就是中国的习俗可以 կարծում 虽 եմ 然和 որ 亚美尼亚有差 չնայած 别， որ 但是大家的愿望 մշակութային 都是一 առումով 样。 Հայաստանի հետ շատ տարբերություններ կա, բայց բոլորի սպասելիքները նոր տարվա համար նույնն են Այո, իսկապես բոլորի սպասելիքները նոր տարվա հետ կապված նույնն են, բոլորս էլ ցանկանում ենք երջանկություն, խաղաղություն, ինչպես ձեր խորհրդանիշերն են հուշում, բայց կարծես չինական նոր տարի ասելիս առաջինը շատերը հենց կարմիրն են պատկերացնում։ Ինչով է պայմանավորված գույնի խորհրդանիշի ընտրությունը չինական նոր տարվա հետ կապված, որոնք են ավանդույթները այստեղ։
那个红色和金色是我们中国人比较喜欢的一个 Կարմիր 颜色。 գույնը 红色吧代表一个 ամենասիրածներից 热 է 情，金色代表 Չինաստանում 丰收财富。 Կարմիրը դա 所以这 խորհրդանշում է 个各地的习惯，它有各种的不 երջանկություն, 同的代表。 նաև դեղին գույնը 然 շատ 后 հաճախ 到亚 կարող 美 ենք 尼亚来的这段时 հանդիպել, 间，看 որը 你们 որ 的那个 նշանակում է 建筑，火 հաջողություն 3年的建筑 եւ 是红色， հարստություն 非常 եւ 漂亮。 եկել 啊， գալով 我们 Հայաստան 很喜 նկատել 欢 են, որ 对 Հայաստանն էլ, 喜欢 Երևանն էլ ունի 对 առանձնահատուկ 对 գույնը, 对 տուֆի գույնը, 对 վարդագույն գույնը, որը որ մենք շատ 希望这 սիրել 个 ենք 建 եւ 筑我们 նկատել են, 也 որ 有幸 Երևանում 能带回 ամենուր 中国。 դա կա եւ շատ այդ 那么 ճարտարապետությունը շատ ենք 红色和 հավանել 金色呢，红色代表着热情，很多 եւ 国家都是这样。 կարծում եմ, որ թե 那么 կարմիր 我们 գույնի 知 հետ 道西班 կապված 牙 թե 斗 դեղին 牛的 գույնի 时 հետ 候 կապված այդ 用一个红色 նշանակությունը 的布来 ոչ միայն Չինաստանում է այդ 刺激 նշանակություն 这 ունի, 个 այլ 斗 նաև 牛。 աշխարհի 那么代表着热 տարբեր 情。 երկրներում 金色呢，因为是谷物的颜色， քանի 黄 որ 金的颜色，所以代表着 դեղինը 财富，大 հենց 家都喜 ոսկու 欢。 գույնն ունի, 这 դրա 个我 համար 想这个 դա 很 մենք 多文 կապում 化 ենք 都是这样。 հարստության հետ, 当然， խորհրդանշում 中 է 国人 որ 也很排斥 հարստություն 白色，我们也喜欢白色。 բայց դա երկու միայն այդ երկու գույները չեն, նաև այլ գույներ էլ ենք օգտագործում, բայց հիմնականում այդ երկու գույնն է, օրինակ սպիտակ գույն կարող ենք օգտագործել եւ Չինաստանում նույնպես շատ սպիտակ ճարտարապետություններ 介绍 կգտնեք 一下我们的电 Եվ 视台即将落成 կարող 的 եք 远国大 տեսնել 戏。 նաև 这个呢是中国 Հայաստանի 关 Հարեն 键的。 հեռուստաընկերության 那么 նոր տաղավարի晚上就是这样的效果， նկարները եւ 就是 կտեսնենք 白 հենց 色。 որ 灯光打上去以后，有一 կառույցը 种 սպիտակ 温 գույնի 暖的 է 感觉。 եւ կարծում եմ որ շատ նման է նաև չինական 所以呢，我们 այդ 的颜 նոր 色， հա 我想大家的喜 ճարտարապետություններին 好应该是 եւ 相似。 ցանկանում եմ ասել որ միայն ինչ որ հստակ գույն չկա Մենք շարունակենք խոսել չինական սովորույթներից եւ ավանդույթներից կապված չինական նոր տարվա հետ եւ հասկանանք ժամանակի ընթացքում ավանդույթները եւ սովորույթները որքանով են փոխվել կամ գուցե շատ քիչ է այլևս ժամանակակից Չինաստանում այդ ամենը գործարկվում։ 当然有改变。这个首先呢，假期 Իհարկե 越来越短。 փոխվել են, օրինակ 过去 կարող եմ 工作 ասել 节奏没有这么 որ 这个快的 արձակուրդների 时候 օրերը 呢， քչացել 在 են, 比如说在 աշխատանքային 1000 օրերը 年前 շատացել 那 են 么中国的 Չինա 还主要从事农业。 Եվ 中国人，那 հիմա 么 շատերը 春节呢，我们有一个月 քանի 的 որ 时间 չինացիները 可以 շատ են 工作。 ձգտում 我们现在 աշխատելու 大概只有1周的 դրա 时间。 համար 那么整个 ավելի 亚美尼亚 աշխատանքային 新 օրերը 年的 ավելի 假期 շատացել են 也 եւ 很短。 արձակուրդները 所以这是 քչացել 一 են 个 գիտեմ որ 我想这 Հայաստանում 是一 էլ 个 է 很大的变化。 նաև 大家都能 այդպես 感受到。 եւ դա ամենամեծ 那么 փոփոխությունն է 这个 որը 习俗 որ 呢，再 մենք 有就 զգացել 是 ենք 团聚。那么 եւ 过 երկրորդը 去 այն է 中国 որ 人不管 բոլորը հիմա 没有现在方便， փորձում 但 են 是不 դառնալ 管多么远 միասնական 都要回家， այսինքն կապ 和 չունի 父 թե 母亲戚一起团聚。 ընտանիքի 但是 անդամները 现 որ 在 երկրում 反 է գտնվում 而 կամ 交 որ 通 քաղաքում 方 է 便 գտնվում 了， նրանք 那反 բոլորը 而这 ձգտում 种 են 习俗呢 միանալ 就不那么 ընտանիքին 严 եւ 重了。 այդ օրը հենց 那 պարտադիր 么我 միասին 看到 նշել 在新年期间， եւ 艾丽文很 նկատել 多 են 家 որ 庭都在 Հայաստանում 聚餐。 նույնպես 那么 այդպես է 中 եւ 国聚 ընտանիքի 餐 բոլոր 的习 անդամները 惯也有 պարտադիր 很 նոր 多的 տվյալ 变 գիշերը 化。 անցկացնում են 过去呢，我们 միասին 都是在家里面 Առաջ 自己做饭。 բոլորը 那么后来 տանը 呢，就到外面 պատրաստում են 餐馆 ուտելիքներ եւ քիչ էին դուրս գալիս, հենց 那么 տանն 这 էին 些 նշում, 年呢，又有 բայց 变化， վերջի 就是 տարիներին դա էլ է 我们就 փոխվել 习惯在家里面聚餐。 ու շատերը所以呢， նույնպես 这个 դուրս են 变 գալիս 化是 կամ 有的。 դրսում են նշում, 但是总的来说，大 բայց 家享受节日， ամեն դեպքում 期待 հիմա 新的一 հիմնականում 年 բոլորը 更加 տանը 美好的这个 փորձում 愿 են 望去 ձգտում են 实现。 ընտանիքի անդամների հետ նշել։ Ինչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր առաջին անգամ հենց այս տարի են տոնելու ամանորը, չինական նոր տարին, ինչ պետք է անել կամ ինչից պետք է խուսափել, ինչ չանել։ 你是说中国人在亚美尼亚是吗？啊，这个春节呢，我可以推荐亚美尼亚朋 Կարծում 友 եմ, 呢 որ 先 կարող են 能够感受到就是 սկզբից 一些符号 փորձել 化的东西。 ծանոթանալ 比如说 չինական 我们的春联 մշակույթին, 我们的服饰 օրինակ 大家都能 այս 看到，还有我们 ժապավեններին, 中国人的 ավանդույթներին, 标 որը 配 որ 就 ես 是 նոր 春节晚会， ցույց 我们会 տվեցի 在 եւ սովորել 每一年的 չինական 最 ինչ 后 որ 一天， հա 就是 բարե 除夕 մաղթանքներ 的晚上。 եւ նոր տարվա 有一个 գիշերը 大型的晚会， պատրաստել 那么全国人都看，你电视直播。 չինական ուտեստներ, 我想亚美尼亚 միացնել 好像也有 հեռուստացույցը 类似 եւ 的，你们今 լսել 年呢 լավ երաժշտություն 这个 Եվ 晚 գիտեմ, 上 որ 也有这个大型 Հայաստան 的 նույնպես 演 նոր 出。 տարվա գիշերը 我们一直要看到 ընտանիքի 新年 անդամները 的钟声敲 միացում են 响， հեռուստացույցը, 跨年夜 երգեր են 是这 լսում, 样的。 ապարում են եւ 那 մեր 么 մոտ նույնպես 所以 այդպես 呢 է， 我觉得就是大家呢最先能感受 կարծում 到 եմ 的是这些东西。 ամենակարևորը այն է, 那 որ 么如 ընտանիքի 果 հետ 深一层的话呢，那么 լինես 我们就要感受中国人 եւ 的文化符号里的东西，比如说我们的 ծանոթանաս 书法。 չինական մշակույթին 啊 եւ 就这些，然后 օրինակ 呢，我们的
սովորես ինչ-որ հիերոգլիֆներ, չինական երգեր սովորել, որպեսզի միասին չինացիների հետ կարողանաս երգել։ Եվ եթե օրինակ ես անպայման ես հրավիրեմ, անպայման կպատմեմ նոր տարվա մասին եւ ինչ կարող են անել։ Եվ պարտադիր ուտեստների մասին կպատմեմ, չինական ուտեստների մասին։ Իսկ որը կառաջարկեք Այո, եթե ուտեստներից։ հնարավորություն ունենաք, օրինակ մեկ հայ ընկերոջ հրավիրել ձեր տուն, ավանդական կամ ինչ ուտեստեր անպայման կցանկանայիք, որպեսզի նա փորձեր։ 那么，我先说我个人啊， Ես 夫 իմ 人和 անձնական 我的具体的口味 կարծիքը 还是有差 կասեմ, 别， որովհետև 因为他 տարբեր 是 մարդկանց 湖南人，他们喜欢吃 որտեվ 辣。 իմ կինը օրինակի համար 如果让 ուրիշ բան է 我 սիրում, ես ուրիշ, 做一 ես 道 օրինակ 菜给 եթե 亚美尼亚 ես 朋友， խորտայ, ես լոլիկով օրինակ ծվածեղ խորտ կտայի փորձել, 因为西红柿是常见的食材，鸡蛋也是。 շատ նախ 但是 շատ 中国人 համեղ է 发明的做法， եւ 迄今为止我看到只 այստեղից 有 մի քիչ 中国人这样 տարբերվում 做， է, հա, 就是 պատրաստման ձևը 这个 Հայաստանի 炒 նման 烘 չէ 炒的 եւ օրինակ 番茄 ունի կարմիր 把它 եւ 切碎， ոսկեգույն 然后 գույների հետ 炒鸡蛋 համադրությունը 这种 եւ դա կարծում եմ նույնպես շատ գեղեցիկ է 炒出来非常好 նայվում 看，因为红色 իսկ 配金黄色， ուտեստների 味道也很好 համը 所以呢 հիանալի է 我如果请亚美尼 Եվ 亚 եթե 朋友 ես 吃 իմ 饭，第一道 ընկերներից 菜 ինչ-որ 我就 մեկին 推荐 հրավիրեմ, 西红柿炒 առաջի 鸡蛋 ուտեստը դա կլինի լոլիկով 因 ծվածեղը, 为这个制作也很简单。 որովհետև համ 他 հեշտ է 们家乡 պատրաստել, 的 համ 菜 համեղ է, 呢虽然很美味，但是制作 իսկ 起来 իմ 会 կինը, 很复杂。 որտեղ որ ինքն է ծնվել, այնտեղ ավելի հարուստ են ուտեստները, 他们有 եւ 很多的 ուտելիքների 肉类做成 պատրաստման 辣味，这个 ձևը 和亚美尼亚相似，但 ավելի 是他们 բարդ է, 的 այնտեղ ավելի շատ օգտագործում են 就是腌制的肉类的食 մսեղեն 里面放很多的辣椒和 եւ 调料。 այնտեղի ուտեստները շատ կծու են Հիանալի հնարավորություն են տոները հենց ամանորը, որպեսզի էլ ավելի մոտ լինենք չինական մշակույթին եւ բացահայտումներ անենք, որովհետեւ օրինակ սովորական օրացույցի ամանորից նաեւ տարբերվում են խորհրդանիշերը։ Այս տարի ինչ խորհրդանիշ ունի չինական նոր տարին, ինչպես պետք է դիմավորենք, ինչ խորհրդանիշի խորհրդով։ Sorry，是什么？再重复。 Ահա 马啊，好，马是我的 խորհրդանիշը մեր տաղավարում է։ 这个 Չինական ուրացույցով ձիու տարին է 对这个 եւ այն խորհրդանշում է 对这个时间的概念呢，我们是 էներգիա 12年一个轮 եւ 回， առաջընթաց 用动物了的名字来 եւ 命名。 մարդիկ հավատում են, որ ձիու տարում լավ իրադարձություններ են, հա, կատարվում եւ այդ իրադարձությունները ոնց որ տեղի ունենում շատ արագ 好运，还有速度。 եւ 那么我们相信马 ունենք 年呢会有 12 հատ 好事情发生， կենթանակերպի 而且 նշան 呢 եւ 会 ամեն 很快 մի 地发生。 կենթանի 所以 ունի 我 իր 们 խորհրդանիշը 这个马年，比 եւ 如说今 ձիու 天 տարվա 我们 խորհրդանիշը 见面， հենց 朋友之间见面打招呼， հաջողությունն է, 相互 արագությունն է 问候，我们会 եւ 说 շատ հաճախ երբ որ նոր տարուն բարևում ենք եւ բարեմաղթանք ենք ասում մեր ընկերներին, ասում ենք մատա շնկոն բառացի ձին հասնում է եւ հաջողությունը գալիս է, ինչը նշանակում է հաջողությունը կգա ակնթարթորեն եւ նաեւ ասում ենք լոմատիշն բառացի վիշապի եւ ձիու ոգին, ինչը նշանակում է լի ուժով եւ էներգիայով եւ դա շատ հետաքրքիր չինական հետաքրքիր դարձվածքներ են, որոնք մենք շատ հաճախ օգտագործում ենք։ Մենք շատ ուրախ ենք, որ հնարավորություն ունեցանք այսօր ձեզ հետ զրուցելու, ծանոթանալու, թեկուզ մի քիչ մակերեսորեն, բայց չինական մշակույթի, չինական նոր տարվա ավանդույթների հետ։ Ձեզ շնորհավորում ենք, մաղթում ենք օրվա լավ շարունակություն։ Բայց ես ուզում եմ մեր հյուրերին նաև քանի որ գիտենք հայ-չինական մշակութային եւ նաև գործնական շատ բարեկամական հատվածի մասին, ինչպես արդեն խոսեցինք, առաջին ալիքը եւս համագործակցություն ունի եւ դուք կարող եք նաև հետևելով առաջին ալիքի էջերին, լրատվականին տեսնել այն աշխատանքները, որը իրականացվում է նաև ձեր շնորհիվ, ինչի համար շնորհակալ ենք։ Հարցնել ինչպես եք ձեզ զգում Հայաստանում, արդյոք մշակույթում գտնում եք նմանություններ հայկական եւ չինական մշակույթի, ինչպես խոհանոցից նշեցիք լոլիկով ձվածեղի պատմությունը, բայց ավանդույթների մասով նմանություններ ունեք։ 首先呢，
亚美尼亚的语言 Նախ 非常难学。 ցանկանամ նշել, որ հայերենը շատ բարդ լեզու է եւ ինչպես գիտենք, չինարենը նույնպես շատ ամենաբարդ լեզուներից մեկն է աշխարհում եւ կարծում եմ դա կարող եմ նույնպես համեմատել, որովհետեւ թե Հայաստանը, թե Չինաստանը 5 քաղաքակրթություններ են եւ դրանից է հենց գալիս այդ լեզուների բարդությունը 有世界上 թե 最好的国际象棋 նաև շատ հետաքրքիր նկատել են, որ հայերը շատ լավ շախմատ են խաղում եւ Չինաստանում նույնպես սիրում են հա շախմատ խաղալ եւ միշտ ասում են, որ միշտ ամենտեղ ասում են, որ հայերը շատ խելացի ժողովուրդ է, ինչպես նաև նկատել են, որ գեղեցիկ աղջիկները Հայաստանում նույնպես շատ են եւ Հայաստանում նկատել են, որ շատ անվտանգ է 发现呢， երբ որ 帅哥也很多。 իմ կինը եկել է, միշտ ասում են, որ գեղեցիկ աղջիկներ շատ են, բայց երբ որ իմ կինը եկավ, ասաց, որ տղամարդիկ նույնպես շատ գեղեցիկ են այստեղ։ 所以呢，我觉得亚美尼亚是一 Կարծում եմ, 个 որ Հայաստանը ապրելու համար շատ հաճելի վայր է եւ մենք բոլորս թե ես թե իմ գործընկերները շատ լավ ենք այստեղ ապրում եւ ուտելիքների առումով նույնպես շատ նմանություններ ունենք եւ շատ ուրախ ենք որ հենց Հայաստանում ենք աշխատում եւ Հայաստանում ենք ապրում եւ խրախուսում ենք ել ավելի շատ զբոսաշրջիկների որպեսզի գան Հայաստան եւ բացահայտեն այս երկիրը եւ ուրախալին այն է որ նախանցած տարվա հետ համեմատ անցած տարի զբոսաշրջիկների թիվը աճել է 40%-ով եւ հույս ունեմ, որ 26 թվականին էլ ավելի շատ զբոսաշրջիկներ կլինեն։ Շնորհակալություն։ Մենք շատ շոյված ենք նման գնահատականի Եվ շնորհակալ։ Այո, այս րոպեների ընթացքում ինչ որ կերպ փորձեցինք բացահայտել նրանց մշակույթը, արի նորից շնորհավորենք կարևոր օրվա եւ տոնի կապակցությամբ։ Եվ շնորհավորում ենք Հայաստանում եւ աշխարհում ապրող բոլոր մարդկանց, այս դեպքում անկախ ազգությունից, այն մարդկանց, որոնք նշում են չինական նոր տարին, որովհետեւ իսկապես Չինաստանը շատ հարուստ պատմություն եւ մշակույթ ունեցող երկիր է, պետություն, որը կարելի է բացահայտել նաեւ տոների ու ավանդույթների օգնությամբ։ Շնորհակալ ենք։ Մնացեք մեզ հետ, մենք այս պահին շարժվում ենք առաջ վայելելով երաժշտություն։